Շնորհավորվի մեր Աստված, Տերը հզոր է իր ամեն գործերի մեջ, ու Տերը իր զորությունով կարավ նաև իր մեծությունը ապացուցի մեր կյանքի մեջ, փառք Տիրոջը, ուղղակի մենք վստահ ենք Տիրոջը, հանձնվենք Տիրոջը. Սիրելիներ, ես ուզում եմ շատ կարճ, մի քանի խոսքով ասել ավետարանական ճշմարտություն, որի մեջ հիմնականում կաղում ենք մենք հավատացյալներս, ու ամբողջ աշխարհը զրկված այդ բանից գտնվում է կարիքի մեջ. Մարդը, երբ որ դարձի է գալիս, երբ որ Աստծուն է մոտենում, հիշեցրել ենք այս մասին, մարդը ինքը գտնվում է չքավոր վիճակի մեջ, այսինքն մարդը չքավոր է երկնքի բաներից, եղբայրը հիշեցրավ, վերի բաները փնտրեք, մարդը զուրկ է վերի բաներից, դրա համար, երբ որ Աստված կոչ է անում դարձի գալու, երբ որ Աստված կանչում է ապաշխարության, կանչում է, որ մենք հաղորդ լինենք նոր կյանքի, երկնքի կյանքին, մարդը ընդհանրապես զրկված է վերի բաներից, առանց Աստծո, առանց Հիսուս Քրիստոսի, ու Հայր Աստված, իմանալով, որ մարդը կարիք ունի կյանքի, դրա համար ուղարկեց իր որդուն Հիսուս Քրիստոսին, որպեսի Հիսուս Քրիստոսով մենք ամեքս, ով որ ուզենա, ով որ փափագի, ով որ հասկանա, որ ինքը չունի, ով որ խնդրի, Աստված նրան տա այն կյանքը, որը չի ունեցել։ Մենք շատ անգամ մտածել ենք, մեր գործերը շատ թե քիչ համապատասխանում են Աստծո չափանիշներին։ Մեր գործերը շատ թե քիչ ուրախացրել են որոշակիորեն Աստծուն, բայց ես խաբվածություն է, ես խաբվածություն է։ Ավետարանի մեջ գրված է, որ ես համառոտ կխոսամ, գրված է, առաջի Կորինթացից երկրորդ գլխից եմ կարդում, տասնմեկերորդ խոսքից, մարդկանցից ով գիտի մարդու բաները, եթե ոչ մարդու հոգին, որ նրա մեջ է։ Մարդու գործերը ով է հասկանում, մարդիկ, անասունները կարան հասկանան մարդու գործերը, մարդկային անցուդարձը, մարդկային ծրագրերը, խորուշները հասկանում է մենակ մարդու հոգին, որը գտնվում է մարդու մեջ։ Այնպես էլ Աստծո բաները ոչ ոք չգիտե, Աստծո գործերը ոչ ոք չգիտե, բայց միայն Աստծո հոգին։ Եվ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, այլ այն հոգին, որ Աստծուց է։ Մենք աշխարհի հոգին չառանք, այլ առանք այն հոգին, որ Աստծուց է, ինչի համար, որ ճանաչենք այն բաները, որ Աստծուց տրվեց մեզ։ Մենք շատ բաներ կարանք խոսանք, շատ հոգևոր բաներ, կարամ գրկիս ցանկացած տեղ բացեմ, կարդամ, խոսամ, բայց խոսալով հանդերս, գուցե թե չճանաչեմ են բաները, որ Աստծուց տրված է մեզ, որպեսզի մենք ճանաչենք վերի երկնքի բաները, դրա համար Աստված իր հոգին ուղարկեց մեր մեջ, որ հենց Աստծո հոգին է սովորեցնում մեզ այն բաները, որոնցից մենք զուրկ ենք եղել նախքան Տեր Հիսուս Քրիստոսին դառնալը, կամ դարձի գալուց հետո էլ զուրկ ենք եղել։
որովհետև հոգևոր բաները Աստծո մեջ եղած բաները մեզ մատակարարում է Աստծո Սուրբ Հոգին, փառք իրան։ Մենք այսօր կարանք հրճագենք շատ բաներ, անգիշտ սովորած բաներ, բայց Աստծո Հոգու վկայությունով առած բաները անպայման օգտակար կլինեն հավատացյալների կյանքում։ Հովանեսի ավետարանի մեջ 16-րդ գլխի մեջ հետևյալ խոսքերն է գրված, որտեղ Հիսուս ասում է. «Լավ է, որ ես գնամ, քանի որ եթե ես չգնամ, Մխիթարիչը չի գա ձեզ մոտ, բայց որ ես գնամ, կուղարկեմ Մխիթարիչը»։ Հասկանում եք, ինչքան կարևոր է Աստծո Հոգին հավատացյալի համար։ Այսօր մենք ասում ենք, գիրքը կարդացինք ու չհասկացանք, գիրքը կարդացինք ու հոգնեցինք, գիրքը կարդում ենք տարիներով, բայց տարիներով շարունակ չի փոխվում մեր ներսը։ Ինչի համար? Որովհետև մենք ուզում ենք փոխանակ նրա, որ Աստծո Հոգով ճանաչենք ինքներս մեզ, որ մենք առանց Աստծո չունենք կյանք, մենք ուզում ենք մեր մարդկային մտքով, խորուշտով հասկանանք այն բաները, որ Աստված ինքն է արել մեզ համար։ Կորինթացիների թղթից, որ կարդացինք, նույն գլխի մեջ կկարդանք մի համար, գրված է նույն գլխի, երկրորդ գլուխ ենք կարդացի, առաջի թուղթ Կորինթացիս, երկրորդ գլուխ, 9-րդ խոսքից կկարդամ, գրված է. Ինչ որ աչք չտեսավ և ականջ չլսեց և մարդու սիրտ չընկավ, այն պատրաստեց Աստված իրեն սիրողների համար։ Հասկանում եք, ինչ են նշանակում, ինչ որ աչք չտեսավ, ինչ որ ականջդ չի լսե, անգամ սիրտը չընկավ, հու մտքով չի անցե, մենք այդ ամեն բանի առումով, աստվածային բաների առումով, մենք չտեսենք, այսպես ասած, անտեղյակ ենք աստվածային բաներին, մեր մարդկային բնույթը հաղորդ չէ աստվածային բնույթին, եթե ոչ Սուրբ Հոգով։ Գիտեք, քո ստեղծած տպավորությունը հոգևոր, առանց Սուրբ Հոգու ինքնախապեություն է։ Մեր ստեղծած հավատացյալի կյանքը, հավատքի այդ ներգայացվող, առանց Աստծո Սուրբ Հոգու խապեություն է։ Աստծո Հոգին է քննում Աստծո գործերը, Աստծո խորությունները, և Աստծո Սուրբ Հոգին է, որը մեր մեջ է ապրում ու ինքն է բացահայտում Աստծո ճշմարտությունները։ Շատ անգամ մենք ապավինում ենք մեր հասկացողությանը, մենք հասկացող ենք, ես բարձրագույն կրթություն ունեմ, կոնկրետ ես չունեմ, բայց ունեցողները գուցե թե մտածեն, ես լավ կարամ հասկանամ, որովհետև ես շատ ընդունակ եմ եղել դպրոցում։ Իմացեք մի բան, դու կարաս հասկանաս, բայց կարա չունենաս այն վերի բաները, որոնք Աստված պատրաստել է իրան սիրողների համար։ Այսօր մեզանից ովքեր ենք տեղյակ այն բաներին, որ Աստված պատրաստել է, ո՞ր մեկս ենք տեղյակ այն բանին, որ մեր աչքը չի տեսե, կամ մեր ականջները չեն լսե, ու մեր սրտերով մենք հաղորդ չենք, մեր սրտերի մեջ էլ չեն ընկե։ Ինչ է Աստված ասեք քեզ այս մասին, ինչ է ասել Սուրբ Հոգին քեզ այն կյանքի մասին, որ Հիսուս Քրիստոսով է, որ Աստված ուղարկեց երկնքից երկիր, ինչ է վկայել քեզի Սուրբ Հոգին այդ կյանքի մասին։ Արդյոք մենք վստահ ենք, որ հավիտենական կյանքը, վերևի կյանքը ավելի ճշմարիտ ու իրական է, քան թե այս կյանքը։ Ինչ ես ուզում այսօր դու ունենաս, ավելի վստահ ես այն կյանքի համար, թե այս կյանքի, ավելի շատ չարչարվում ենք, ավելի շատ աշխատում ենք, ջանք ենք թափում, որ այն կյանքին հասնենք, որ այն կյանքը ձեռքերից չթողնենք, թե ավելի շատ չարչարվում ենք, որ երկրի վրա այս կյանքում պակասություններ չունենանք։ Ես չեմ ուզում երկարացնեմ խոսքը, ուղղակի համառոտ
Ես ուզում եմ հետևյալը իմանանք, Աստծո հոգին մեզ բացահայտել են կյանքի բաների մասին։ Աստծո հոգին մեզ ասել են բաների մասին կոնկրետ ես որ կարտացի, աշկս չի տեսը։ Ականջս չեր լսել ու ես հավոր չէի վերևի կյանքին։ Այսօր Աստծո Սուրբ հոգին ինչքան է աշխատում մեր կյանքում, որ մենք տեղյակ լինենք այդ բաներին։ Մենք անտեղյակ ենք եղել, սիրելի Աստծո ժողովուրդ։ Չվստահեք ձեր հասկացողությանը, չվստահեք ձեր գիտակցությանը, մտածելակերպին կամ հիշողությանը, որովհետև Աստծո հոգին, եթե չբացահայտի մեզ, մենք չենք կարող հասկանալ, անկամ եթե Աստծո հոգին քո մեջ բարի հոգևոր միտք չդնի, որ քո մտքով անցավ մի լավ բան, եթե Աստծո հոգին չբացի, չներգործի քո մեջ, դու լավ բան չես կարող մտածես տիրոջ կամքի համապատասխան։ Մարդկային մտածելակերպ կա, որ մտածում են որոշակի լավ բաներ, իսկ հոգևոր բան, որպիսի դու կարենաս կամ ես կարենամ մտածեմ, լինում է միայն Աստծո Սուրբ Հոգու ներգործությամբ։ Ուրեմն մի համարեք, կարդամ ու կաղոթենք։ Ներողություն կկարդամ երկու համար։ Առաջի Կորինթացիս, ուրեմն առաջի գլուխ 29-րդ խոսքից կկարդամ։ Որպեսզի ոչ մի մարմին չպարծեն նա նրա առջև, և դուք նրանից եք Հիսուս Քրիստոսում, որ Աստծուց մեզ համար եղավ իմաստություն, արտարություն և սրբություն ու փրկություն, որ ինչպես գրված է, նա որ պարծենում է, Տերով պարծենա։ Քանի անգամ է եղել, որ մենք պարծենցել ենք, կարծես մենք ավելի հասկացող ենք, քան թե մեր դիմացին, այ մարդ ինչքան դժվար ես հասկանում, այ մարդ հոգևոր բաներից ընդհանրապես պատկերացում չունես, կարծես թե եթե ես ունեմ հոգևոր բաներից պատկերացում, կարծես թե իմ հնարավորությունն է, դա տիրոջ հոգու գործն է, փառքը տիրոջը լինի, որ ոչ մեկդ, ոչ մեկի դեմ չունենաք պարծենալու առիթ, այնով որ պարծենա, տիրոջմով պարծենա, որովհետև Աստված ուղարկեց Տեր Հիսուսին մեզ համար լինելու իմաստություն, արտարություն, սրբություն ու փրկություն, նա է մեր պարծանքը։ Եթե ունեք ուրիշ պարծենալու բաներ, դուք կկորցնեք այն շնորհքը, այն իրավասությունը, որ Քրիստոսով կարող եք մոտենալ Աստծուն։ Իմացեք, հոգևոր բաները հասանելի են մեզ մենակ Աստծո Սուրբ Հոգու ձեռով։ Թող Տերը փառավորվի։